Այս կոմունալների թեման ավելի խորը հասկանալու համար ես վերցրել եմ, խնդրել եմ մի շարք բաժանորդների ցուցակներ, որոնց հոսանքը անջատված է պարտքի պատճառով, եւ հիմա ուզում եմ մի քանիսի հետ խոսել, ուղղակի իրենց պատմությունը ավելի լավ հասկանալու համար։ Ինչ կա խնդիր պատմությունը հասկանալու համար, որովհետեւ կոմունալների հետ կապված մեր աջակցությունը ըստ էության միշտ չի որ հասցեական է, որովհետեւ մենք նայում ենք, ասենք օրինակ, ասում ենք մարդը մինչև 5000 դրամ օրինակ էլեկտրական հոսանք է սպառել, ենթադրելով որ ինքը սոցիալական որոշակի անպաշտպանություն ունեցող սեգմենտից է, բայց ըստ էության ստացվում է, որ օրինակ մարդը ամառանոց ունի Ծաղկաձորում կամ Դիլիջանում կամ չգիտեմ որևէ տեղ, եւ քիչ է ամառանոց, քիչ է գնացել իրա, ասենք շքեղ ամառանոց է, բայց քիչ է գնացել, այդ ամսվա ծախսը եղել է 5000 դրամ։ Եւ հետեւաբար այս ընդհանրապես այս աջակցությունների ծրագրերում ամենակարևոր բանը հասցեականությունն է, եւ անհասցե ծրագրերը իհարկե իրանք էլ իրենց էֆեկտն են ունենում, բայց մենք ուզում ենք, որ ամեն ծրագրի օգտակար գործողության գործակիցը լինի ավելի մեծ, եւ հետեւաբար հիմա փորձեմ մեկ-երկու զանգով հասկանալ, թե ինչը ինչի արդյունք է։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում ձեզ անհանգստացնելու համար, բայց իմ ձեռքի տակ տվյալ է, որ ձեր էլեկտրական հոսանքը անջատել են, ճի՞շտ է։ Այո։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Այո։ Ե՞րբ են անջատել ձեր հոսանքը։ 5 օր անջատել են, մոտեղն ենք։ Ձեր թոշակառու 72 տարեկան կեսար ունեմ տանը, մամուկն է վիրահատված ողնաշարի գրիժայով։ Մինչև չվճարեք այդ գումարը, չենք միացնում։ Բայց հիմա ես ձեր տվյալներն եմ նայում, որ փաստորեն դուք հունվարին էլ են 25000 դրամ պարտք եք ունեցել, փետրվարին էլ եք 23000 դրամ պարտք եք ունեցել, ճիշտ է։ Այո, ճիշտ է։ Եվ այն հայտարարության արդյունքում, որ չվճարումների պարագայում անջատումներ չեն լինի, ես ինչքան հասկանում եմ, դրա արդյունքում ձեր պարտքը կրկնապատկվել է, որտեվ մտածել եք, որ չեն անջատելու, չեք վճարի նախ։ 50000 էր օգտի, հիմա ես 40000 վճարել եմ, գնացի ասի գոնե միացրեք, մոտ տեղը չմնանք, մինչև այն էլ ես թոշակ ստանանք վճարեմ։ Միացրին։ Չէ, չմիացրին։ Հիմա ինչքան է մնացել ձեր պարտքը տակը։ Հիմա մեր պարտքը 50000։ Իսկ կպատմեք ձեր ընտանիքի մասին, աշխատող ունեք, թե չունեք։ Աշխատող չունենք, մենակ ես եմ աշխատում, ասենք տան մաքրի, տներ եմ գնում մաքրում մեկ-մեկ, ամուսինս վիրահատված։ Երկու տղա ունեմ, մեծ տղաս ծառայի եկել է բանակում, փոքրս էլ նույնպես։ Բա ինչով է զբաղված մեծ տղան։ Հիմա մեծ տղաս մեկ-մեկ, ասենք, շինարարության գործ է, գնում անում, բայց հիմա չկա, տանն է երեխան։ Բայց հիմա շինարարության բոլոր գործերը բացվել են, չէ՞։ Դե կանչում են իրան, ասենք, նենց է մասնավոր է, էլի, պետական չկա տենց ինչ որ միտեղ գնալ։ Չէ, նկատի ունեմ, հիմա շինարարությունների գործերը բացվել են։ Հա, գիտեմ։ Էդ էլի, չգիտեմ, կեսարս 72 տարեկան։ Ձեր երեխաները քանի տարեկան են։ 23, մեկը 21։ Եվ ձեր 23, 21, երկուսն էլ բանակ են ծառայել եկել, հա։ Այո, մեծս պատերազմին է մասնակցել, մի քիչ վատառողջ է, ճիշտ ասած, վիճակը լավ չէ, մեծից Վիրավորվել է։ Դե տենց վիրավորված բանը չունի, բայց ասենք ահավոր ցավ էր գլխա, ստամոքսի, չգիտեմ։ Ինչով են զբաղվում, կրթություն ունեն։ տուն չէ, չունեմ։ Բա ինչով, բա մյուս ինչով ա զբաղվում, մեկի մասին ասցիք, որ Դե մյուսը հուլիսին ա եկել բանակից, անցած տարի հուլիսին, ինքը սպեցնազում ա ծառայել, Պուճուրը։ Ճիշտ ասած դիմում ա տվել, ուզում ա պայմանագրային աշխատի, երեխան սպասում ա դիմումի պատասխանը, հələ չի եկել։ Լավ, լավ։ Հիմա ենթադրենք այս ամսվա ձեր 50,000 դրամի պարտքը մարվի։ Մյուս ամիս ինչ կլինի։ Մյուս ամիս դե թոշակից թոշակ վճարենք կամ տեսնենք, ես աշխատում եմ էլի, ես էլ վիրահատված վատառողջ, ես էլ ահավոր ուռուցքներ ունեմ, վիճակս էլ չէ, վիճակին աշխատում եմ, մաքրին, չէ, տեսնենք։ Շատ լավ, ես կարող ենք այսպես պայմանավորվել, ես կասեմ իմ ֆոնդից ձեր հոսանքի գումարը կտամ։ Այո, շատ շնորհակալ կլինեմ։ Բարեխոսում եմ։ Այսինքն այս ամսվա 50,000 դրամ, չէ՞, ասացիք։ Այո, 50,000 դրամ։ Շատ լավ, շատ լավ, պայմանավորվեցինք։ Բարևեք ձեր ընտանիքի անդամներին, ուղղակի տղաներին ասեք, որ պետք է աշխատել։ Այո, Եվ աշխատանքով պետք է լուծել։ Տեսեք, դուք միանգամից, ես իհարկե հիմա պարզ է, ճգնաժամ է, ուրիշ վիճակ է։ Դուք վիճակն է, էլի ճգնաժամ։ Չէ, բայց դուք միանգամից ասացիք, որ ձեր խոսեցիք, ձեր խոսակցությունը սկսեցիք նրանից, որ ձեր տանը, ձեր ամուսինը վիրահատված է, ձեր թոշակառու կեսրար ունեք, բայց խոսակցությունը չսկսեցիք նրանից, որ երկու երիտասարդ տղա ունեք, եւ հույս ունեմ, որ նրանք աշխատանքի տրամադրված կլինեն։ Այո, տրամադրված ենք, աշխատեմ, դե հիմա ճգնաժամ վիճակ, ասենք, այս պայմաններում հեսա տեսնենք, ինչա կաշխատեմ երեխան։ Հիմա հոսանքը անջատած է ձեր տանը, հա։ Այո, հիմա անջատած է։ Գնացի խնդրեցի պետին, թանթում բային պետք է վճարեք, նոր միացնենք։ Ասի 40,000 վճարել եմ, դա չէ, չէ, քիչ է։ Բայց մի րոպե, ե՞րբ եք 40,000 վճարել։ Ես երեկ, մեկ էլ երեկ սեմիստորը, 20,000 երեկ սեմիստորն եմ վճարել, 20-ը երեկ եմ վճարել։ Հիմա ինչքան է մնացել ձեր պարտքից։ 50,000։ Շատ լավ։ Իմ թվերով ուրիշ է, 68,000 է գրած այստեղ, բայց եղավ, եղավ։ Եղավ, շատ լավ, լավ եղեք։ Ես էլ շատ շնորհակալ եմ, պարոն Բարև եք ձեր ընտանիքի անդամներին։ Շնորհակալ եմ ձեզ, զինվորն էլ բարի ծառայություն, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սենց պատմություն։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում ձեզ անհանգստացնելու համար։ Իմ ձեռքի տակ եղած թղթերում գրված է, որ ձեր էլեկտրականությունը անջատել են պարտքի պատճառով։ Դա ճիշտ է, համապատասխանում է իրականությանը։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Մեր էլեկտրաէներգիան չեն անջատել, չէ։ Չեն անջատել։ Չէ։ Իսկ այս 3 օր առաջ էլ անջատած չի եղել։ Չէ, չէ, 3 օր առաջ էլ չի եղել։ Անցած ամիսը անջատած եղել։ Պարտքի պատճառով։ Այո։ Հա, որովհետև գրած է, որ ապրիլին 110,000 դրամ պարտք եք ունեցել։ Ինչքան։ 110,000։ Ճիշտ ասած, հստակ թիվը չեմ կարող ֆիքսեմ, չեմ կարող ասեմ, բայց եղել է պարտքը։ Իսկ կներեք, դա բնական է, թե արտադրամաս բան էլ կա այդտեղ, ինչ որ Չէ, դրամ։ Արտադրամաս էլ կար։ Արտադրամաս էլ կա։ Ինչ եք արտադրում, եթե գաղտնիք չի։ Մաքրության ծառայություն, արտադրամաս չէ, էլի։ Հա, այսինքն բիզնես էլ կա այդ նույն հասցեին։ Այո, այո։ Ո՞նց է գործերը։ Նորմալ, փառք Աստծո, հիմա արդեն Հա։ կամաց, հա։ Ո՞նց բա։ Հիմա արդեն կամաց կամաց լավ ա լինում։ Տարբերություն շարժ է զգացվում։ Կներեք, ինչ շորերի մաքրման Չէ, ծառայությունը։ չէ, գորգերի լվացման ծառայություն։ Հա, արդեն ինչ որ հիմա բան եք զգում, փոփոխություն եք զգում։ Դե ուզում է, էլի, զանգերի ճիշտ է, չենք աշխատում, բայց զանգերի բանով ոնց որ արդեն շարժ կա, էլի։ Լավ, դե ենթադրում եմ ամսի 4-ից արդեն կսկսեք աշխատել, հա։ Եթե 4-ից սկսենք, հա, լավ կլինի։ Հա, հիմա այդ մարդիկ գարնանային սեզոնա գորգերը լվանում եւ այլն։ Բայց պետք է անվտանգության կանոնները պահեք, էլի որ։ Միանշանակ, միանշանակ, միանշանակ։ Այդ բոլորիս է պետք, որ ստիպված չլինենք նորից փակել։ Չէ, չէ, չէ։ Դե ուրախ եմ, փաստորեն ես վերցրել էի անջատման տվյալները, փաստորեն սխալ տվյալն, էս այն դեպքն է, որ ուրախ եմ, որ սխալ է։ Եղել է անջատում մեզ մոտ, եղել է անջատում, բայց մենք ոնց որ վճարեցինք զուտ, ասենք, դե անվտանգության նկատառումներից ելնելով, էլի, դե փակել ենք գործարանը, ասենք, անվտանգության տեսախցիկներ բան, գոնե կարողանայինք դա, ասենք, էլի հեռու էր, էլի մեր բնակչության վայրից, այդ Այսինքն փակ լինելու պատճառով է, որ անջատել եք։ Դե, քանի որ սենց է, համատարած երկրում տիրող այս արտակարգ իրավիճակը խոչընդոտ է հանդիսացել, հա, որ մարդիկ չպատվիրեն, դե բնականաբար պետության կողմից էլ այդ արգելքներն էլ հաշվի առնելով, հա, դա արդեն ոնց որ տենց խնդիր ա եղել, չենք վճարել, բայց հետո մի խոսքով, երբ որ արդեն ոնց որ հասել է նրան, որ պետք է, էլի, գոնե մի քիչ, չգիտեմ, այն որ հոսանքա բանա, չգիտեմ, այդ կամերայա բանա կարողանանք նայենք, այդ վճարումը կատարել ենք ու արդեն հեսա երբ որ այս ռեժիմը դուրս գա, սկսենք աշխատել։ Վերջը տրամադրությունները նորմալ է։ Չէ, փառք Աստծո, մենք շատ լավ ենք տրամադրված, լավ է լինելու։ Դե լավ, ամենակարևորն է դա։ Հաջողություն եմ մաղթում, կներեք անհանգստացնել։ Հիմա այստեղ այս տվյալները կա, թե այսօր մենք ունենք վիճակագրություն, որը սպայի դրությամբ անջատված է 3000 բաժանորդի հոսանք, բայց փաստորեն հիմա առնվազն այս մասով մինուս 1 տարբերակ ունի։ Էս այլի կզանգեմ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև։ Կներեք, որ Լսում եմ։ Կներեք, որ անհանգստացնում եմ։ Ահա։ Ձեր հոսանքը անջատած է։ Չէ։ Անջատած չի, բա ինձ մոտ գրած է, ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Ինձ մոտ գրած է իմ ձեռի տակ եղած թղթերով, որ ձեր հոսանքը անջատած է 90,000 դրամ պարտքի պատճառով։ Պարոն Փաշինյան, ես 30,000 ճարել եմ, էլեկտրիկին զանգել եմ, բայց ես 5 երեխա ունեմ, ամուսին չունեմ, 9 թոռ ունեմ, ոնց կարելի է, եթե չեն աշխատում, տղաս չի աշխատում։ Հələ մի րոպե, էլի կներեք, քանի տարեկան են ձեր երեխաները։ Իմ երեխաները 4 աղջիկ են, մի տղա, տղաս 25 տարեկան է, բայց երեքով երեխա ունի, պարոն Փաշինյան ջան։ Որտեղ է աշխատում ձեր տղան։ Խոհարար է, միացանում, բայց 2 ամիս է չի աշխատում, բայց ես 30,000 ճարել եմ։ Հա, խոհարար է, 2 ամիս չի աշխատում։ Մի րոպե, մենք այսօր ոնց որ թե կառավարության որոշում ընդունեցինք, որով ձեր տղան նաև օգնություն, որտեղ է խոհարար աշխատում, կներեք։ Մուրացանում, Մուրացան փողոցի վրա, Մուրացան օբյեկտ է, էլի։ Ռեստորան է։ Ռեստորան է։ Փոքր ֆուդկորտ է։ Հա, վերջը, դե սննդի օբյեկտ է։ Այո, այո։ Բա բանը, մեր 8-րդ միջոցը օգնություն չի ստացել ինքը։ Երեկ է ստացել։ Բա երեկ է ստացել, ինչքան է ստացել օգնություն։ 300,000, բայց գիտեք ինչ կա։ Կառավարությունից, մի րոպե, մի րոպե։ Մի րոպե ինձ լսեք, խնդրում եմ։ Լսեմ, չէ, չէ, մի հա? Կառավարությունից 300,000 օգնությունն է ստացել։ Այո։ Բա խի չեք հոսանքի փողը մուծում, հարգելիս։ Դե լսեք, 30,000 պահել եմ, բայց այնքան պարտք կա, 2 ամիս է երեք երեխաների մնացեք։ Բայց խոստովանեք, որ 300,000 դրամ օգնություն ստանալը վատ չի։ Շատ լավ է, պարոն Փաշինյան ջան, շատ լավ Բայց իմ ասածն էն ա, բայց ճիշտ չի, որ սկզբից բանը կոմունալայի պարտքերը փակեիք, հետո նոր մնացած պարտքերի, մնացած հարցերի մասով։ Նայեք, պարոն Փաշինյան ջան, ես էլեկտրիկին զանգել եմ արդեն, ասել եմ, ասեց, ես կգամ, կտանեմ, կմուծեմ, ճիշտն ասած չթաքցնեմ, ես այդ մուծումները չեմ կարողանում անեմ, էլեկտրիկը մոտիկ ա, ասեցի արի տար, դու արա, ասեց կգամ կտանեմ, բայց կաշխատենք, որ քիչ-քիչ փակենք, պարոն Փաշինյան Լավ, վերջը ամենակարևորը, երկու բան, ձեր հոսանքը անջատած չի և օգնությունը ստացել եք։ Այո։ Ահա, այդ ամենակարևորն, այդ նշանակում է տրամադրություններդ շատ վատ չի։ Չէ, փառք Աստծո, պարոն Փաշինյան ջան, մենք ձեր համար այնքան բաներ ենք արել ու շատ ենք սիրում ձեզ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ ղեկավար եք։ Ես էլ ձեր համար եմ փորձում մի բան անեմ, չգիտեմ ինչքանով է ստացվում, բայց ուրախացա, ուրախացա, որ օգնություն եք ստացել։ Երեխեքին, այդ երեխեքի օգնությունն է։ Բայց հիմա եթե չեմ սխալվում, եթե ձեր տղան գրանցված է որպես աշխատող, կարող է վերջը, չէ, օգնությունը ստացել եք ձեր, հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շատ շնորհակալություն, շատ։ Բա ինչի ձեր տղան չի վճարում կոմունալները, որ մանավանդ հիմա բանա, տենց աշխատանք չունի, զբաղված չի։ Ինչ եք էլեկտրիկին զանգում, որ ինքը գա։ Դե ոչինչ, ինքը ասեց, ես կգամ, կտանեմ դրա համար։ Կարող է այդ էլեկտրիկները լևի պրավ ինչ որ բաներ են անում։ Դե, իրանք ինձ գիտեն, պարոն Փաշինյան ջան, ես բոլոր ընտրություններին մասնակցել եմ և ում լավ ա եղել, շատ լավ աշխատել եմ իրանց համար, մանավանդ ձեր համար։ Մեզ համար էլ եք աշխատել։ Այո։ Հո ընտրակաշառք բան չեք բաժանել։ Հա? Հո ընտրակաշառք բան չեք բաժանել։ Չէ, ես չեմ ստացել, այդ ցավը։ Շատ հույս ունեմ աշխատել ասելով նկատի ունեք օրինական աշխատանքը, քարոզչություն և այլն։ Այո, ես այնքան, տեսեք, ես մեծ հնարավորություն ունեմ քաղաքից դուրս գնալու, տալերս ամուսնուս կողմը ամերիկաներն են, բայց ես իմ հայրենիքը շատ եմ սիրում։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք։ Այդ երեխեքն են լացում։ Այո։ Այդ ինչ ա եղել, զանգը Ատամն ա ցավում 4 տարեկան տղային, հեսա պապան բժշկի կտանի մամայի հետ։ Ասա մի լացի, հելա բերեք հեռախոսին մոտիկ։ Արի խոսա, վայ ձեր երգը ոնց ա երգում, չեք պատկերացնում, պարոն Փաշինյան։ Ինչ ա անունդ։ Համբարձում։ Համբարձում ջան, Անունն ա։ Այ Համբարձում, ինչ ես լացում։ Ինչ ես լացում, մռութ ջան։ Պարոն Փաշինյան, 2 տարեկան երեխան ա։ Ինչ ա ասում, չեմ լսում։ Ինչ։ Չի կարողանում խոսալ, բայց խոսում ա իր լեզվով։ Լավ, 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 Շնորհակալություն, որ ձեր ժամանակը տրամադրեցիք մեզ։ Դե անհանգիստ եմ, գրած էր, որ հոսանքը անջատած ա, ասի զանգեմ հələ տեսնեմ ինչ պատմություն ա, չէ։ Վայ, չէ, որ անջատվի, մենք գիտեք ինչ տեղ ենք մնում, օձեր, կարիճներ, ես չգիտեմ, Ողբախի գերեզմանների տակն ենք մնում, դոմիկ ա։ Լավ, լավ։ Կարևորը, որ օգնությունը ստացել եք, ժողովուրդ ջան, կարևորն է դա, լավ եղեք և կարևորը, որ հոսանքը կա։ Հա, շատ, շատ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ես էլ պատրաստ եմ նորից ձեր համար աշխատելու, որովհետև ընտանիքում շատ ենք սիրում ձեզ։ Շնորհակալ եմ Ես ձեր մորթերին մասնակցել են իմ երեխաները։ Այսինքն հեղափոխությունից չեք հիասթափվել, հա։ Ոչ, Դե լավ, ոչ։ դե լավ։ Շատ լավ ա, շատ, շատ լավ եք աշխատում։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Լավ եղեք, կբարևեք, կբարևեք։ Անպայման, դուխով, պարոն Փաշինյան։ Փաշինյան ջան, դուխով։ Եղավ, եղավ, շատ լավ։ Առաջ։ Մերսի, մերսի։ Լավ է, այսինքն ցուցակ են տվել, հիմա հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին տվել են, որ այս պայ դրությամբ 3000 անջատում կա, մի րոպե, իմ որ երրորդ զանգն էր, երրորդ, այսինքն 3-ից մեկն էր անջատած։ Հիմա շարունակենք, տեսնենք։ Այ։ Ստեղ բաժանորդների հեռախոսի համարը գրած է, անենց որ ես կոնկրետ մարդու եմ զանգում, Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է։ The party you're calling is currently Բաժանորդը ժամանակավորապես անհասան Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում ձեզ անհանգստացնելու համար։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Իմ Այո։ ցուցակներում այստեղ գրած է, որ ձեր հոսանքը անջատած է, դա ճիշտ է։ Չէ, հոսանքը անջատած չի մեր։ Հա։ Ահա։ Այսինքն պարտք չունեք, անջատած չի հոսանքը, թե պարտք ունեք, անջատած չի։ Չէ, պարտք չունենք, անջատած։ Իսկ այս Անջատած չի։ Ոչ պարտք ունենք, ոչ էլ անջատած։ Իսկ վերջին 10 օրը եղել է, որ անջատած լինեն։ Չէ։ Բայց տարօրինակ է, այս ինչ են սենց գրես անջատածների ցուցակում ձեզ։ Ո՞նց եք, լավ եք։ Լավ ենք, լավ ենք, շնորհակալություն։ Աշխատանք ունեք, թե չէ։ Ունենք։ Հա։ Նորմալ աշխատանք։ Այսինքն ձեր բնականon աշխատանքով եք զբաղված։ Հա։ Ինչ որ հունվարին էիք աշխատում, հիմա նույնը։ Հա, համարյա։ Լավ, իսկ որտեղ եք աշխատում, եթե գաղտնիք չի։ Գաղտնիք է։ Լավ, գաղտնիք է, գաղտնիք է։ Պետական համակարգում եք, թե մասնավոր։ Չէ, մասնավոր։ Հույս ունեմ օրինական աշխատանքով եք զբաղված։ Այո։ Աչքից գրանցված չեք դրան որպես Չէ, աշխատող, դրան գրանցված ենք։ Գրանցված եք։ Վերջի հունվարին ինչ աշխատավարձ ստացել ստանում եք, հիմա էլ նույն ձևի ձեր եկամուտները չի նվազել։ Չէ, համարյա չէ։ Լավ, ընտանիքում մենակ դուք եք աշխատում։ Այո։ Քանի հոգուց է բաղկացած ձեր ընտանիքը։ 5։ Փոքրեր կան։ Փոքրեր կան, այո։ Լավ, չեք տրամադրված չեք խոսակցության, ոչինչ։ Կբարևեք ձեր ընտանիքի անդամների։ Լավ եղեք։ Կարևորը որ Տրամադրված ենք, ուղղակի այս պահին գործ եմ անում դրա համար։ Հա, ինչ եք անում, դե ասեք, ինչ գործ եք անում։ Դե ոչինչ, դա էդի գաղտնիք մնա։ Լավ, էլի հետաքրքիր է, խնդրում եմ, ասեք, ինչ ոլորտը գոնե ասեք։ Ոլորտը։ Հա։ Ստոմատոլոգիա։ Հա, հա, բայց հիմա ձեր աշխատանքը արգելված է։ Չէ, արգելված չի, ուղղակի Լավ, միայն սուր դեպքերն ենք ընդունում։ Հա, հա, բժիշկ եք, բժիշկ։ Այո։ Հա, բժիշկ, հաջողություն եմ մաղթում։ Նոր մի հատ երեխայի է զանգել, ատամը ցավում էր, գիտեք։ Հա։ Հա։ Իրոք բժիշկ եք ատամի։ Այո։ Կարող է ձեզ հեռախոսը փոխանցեմ, լավ, եթե էսա մի հատ էլ կզանգեմ, եթե բժիշկ չեն գտե, կարող է խնդրեմ ձեզ մի հատ այդ երեխային նայեք։ Բայց մենք մարզում ենք աշխատում։ Հա, մարզում եք աշխատում, որ մարզում։ ենք աշխատում։ Որ Արմավիրի։ Շատ լավ, շատ լավ։ Եղավ, շնորհակալ եմ։ Լավ, վերջը հոսանքը ձեր անջատած չի։ Չէ, չէ, հոսանքը անջատած չի, չի։ Բայց դուք Երևան տուն ունեք։ Երևան չէ։ Ալո։ Մի րոպե, կարող է ես եմ սխալ հավաքել համարը։ Չէ, այս համարով, այս համարը գրանցված է Երևան Խաղաղ Դոնի փողոցի վրա։ Որը։ Այս համարը, որով զանգում եմ հիմա ձեզ։ Հա։ Երևանում տուն ունեք, թե չունեք։ Անջատած չի, չէ, հոսանքը անջատած չի։ Հա, բայց տուն ունեք Երևանում։ Այո։ Եվ անջատած չի հոսանքը։ Անջատած Լավ, չի։ շատ շատ դժվար եք խոսում, կներեք, որ անհանգիստ։ Մոտս մարդ կա, ուղղակի Ես չէ, ես չէի ուզում մտնեի ձեր բանի, կարող է ինչ որ բաներ կա, կողքից պետքա չիմանամ։ Չէ, ճիշտ ասած, Հարգում եմ։ Գալի մի ձեր անունով մի պահ էլ չենք հավատում էս։ Հա, լավ, հասկացա։ Բայց հիմա արդեն հավատացինք։ Գիտեմ, որ բանա, գիտեմ, որ տենց դեպքեր եղել է, բայց էս ես եմ իրականում։ Շատ լավ։ Դուք եք։ Հա, բայց զարմանալու է, որ ինձ եք զանգել։ Չէ, ասեմ ոնց է, ես բան եմ արել, հիմա ուզում ենք հասկանանք, հիմա պաշտոնական տվյալներով 3000 բաժանորդի հոսանքը անջատած է։ Հիմա քանի որ վերջը այս ցուցակից, թվերից, բանից ինչ որ տարօրինակ բան կա, մի քանի հոգու ընտրանքով զանգում եմ, հասկանամ ինչն է պատճառը, հոսանքը, ընտանիքի վիճակը եւ այլն, որպեսզի թեման լավ հասկանամ, էլի։ Հիմա բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ արդեն 4 հոգու զանգել եմ, այդ 4-ից 3-ի հոսանքը իրականում անջատած չի։ Չէ, չէ, անջատած չի, չեն անջատել, տենց խնդիր։ Չէ, բայց պարտք էլ չունեք, դուք փաստորեն փակել եք պարտքը։ Պարտք չունենք, չէ, մեր հոսանքները չի անջատվել։ Միշտ էլ մենք մուծել ենք, միշտ լավ է։ Լավ։ Բայց իրոք բժիշկ եք, հա, ատամնաբույժ եք իրոք։ Այո, Հա։ Ստոմատոլոգ եմ։ Այդ մտածում եք իմ անունից են զանգել, դրա համար եք տենց մի քիչ բան։ Հա, ես դրա համար կաշկանդվեցի, սկզբից մտածեցի, այն անգամ էլ էր ինձ զանգ եկել։ Հիմա եթե իսկականից է, Իսկականից է։ Հիմա շատ ենք։ Հիմա բան եմ անում, Այո։ Ճիշտ է, ուղիղ եթեր չի, բայց կարող է այս վիդեոն հրապարակեմ, կհամոզվեք, որ ձեզ հետ եմ խոսել։ Չէ, հրապարակել պետք չի։ Հա, բայց չգիտեմ։ Հրապարակել պետք չի։ Հարգելիս մարդիկ չգիտեն ում հետ եմ խոսում։ Ոչ ձեր համարն են տեսնելու, ոչ էլ ձեր անունն ազգանունն են իմանալու, մեր խոսակցությունն են լսելու մենակ։ Հա, մեր խոսակցությունն են լսելու։ Հա, բայց իրանք ինչ են իմանալու, դուք ով եք, որ անհանգստանում եք։ Շատ, շատ գաղտնապահն եք, հա։ Հա, մենք ձեզ շատ ենք սիրում։ Մենք, ասենք, ձեր Պակալենյանն է, միշտ ձեզ տեսնելուց մենք մտածում ենք իրոք լավ է, ձեզնով ոգեշնչվում ենք, էլի։ Ուրախ եմ։ Հիմի համաձայն եք, որ այս տենց ձեր ոգեշնչման խոսքերը հրապարակեմ։ Ոգեշնչման, ճիշտ ասած, չէ երևի։ Հա, բայց ինչի՞ մի հատ բացատրեք։ Չգիտեմ, սկզբից ես կասկածեցի, դրա համար կաշկանդված էի խոսում, չեմ ուզում էլի այդ կաշկանդված բանը, բայց նորմալ է, ամեն ինչ աշխատանք։ Հարգելիս, ձեր ոչ անունը, ոչ ազգանունը, ոչ հասցեն, ոչ հեռախոսի համարը չեն իմանա։ Հիմա մարդ եք, խոսում եք, ով գիտի։ Դե լավ, հրապարակեք, հրապարակեք։ Շնորհակալ եմ շատ։ Լավ է, լավ է։ Որ դուք էլ համոզվեք, թե չէ կասկածի մեջ եք ընկնելու, հիմա բան կատակ էր, հումոր էր, էս էր։ Ձեռներս զբաղված էր, քույրն է հեռախոսը բերե մոտեցրեի։ Լավ, լավ։ Չեմ էլ նայ համարը։ Շատ լավ։ Շատ կարող է համար չի ֆիքսվում։ Հիմա ես իմ աշխատասենյակից եմ զանգում։ Համարը ֆիքսված է։ Հա, ֆիքսված է, հա։ Ֆիքսված համար է։ Լավ եղեք, ամենակարևորը իմացա զանգ էր եկել։ Դրա համար բան էր, բայց ես շատ ուրախ եմ այդ զանգի համար։ Ես էլ ուրախ եմ, որ ձեր հոսանքը անջատած չի։ Մենք շփվեցինք, էլի։ Էլի հեռախոսով։ Հույս ունեմ առիթ կունենանք։ Հա։ Շնորհակալություն անչափ։ Լավ եղեք, հաջող։ Ամեն ինչ նորմալ է, անջատած չի, հա, մենք ասենք ամենակարևորը էդ է, էդ էի ուզում։ Մեր վիճակը ավելի բարվոք է լինում գնալով, էլի։ Իսկ հարևաններից կա, որ անջատած է հոսանքը։ Չէ, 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 տենց հաստատ գիտեք։ Այս մարզում, հա, հաստատ գիտեմ, տենց մարդ չկա, էլի, որ անջատա։ Լավ, լավ։ Անջատումներ չի լինում, չէ։ Այդպես մեծ թվեր էլ չի հոսանքը, որ ասենք անջատեն, էլի։ Լավ։ Նորմալ է։ Լավ, հաջողություն եմ մաղթում։ Կներեք, որ տենց ձեր գործից կտրեցի, մի քիչ էլ անհարմար վիճակի մեջ դեմ։ Հիմա նոր զրույցը սկսեցինք, էլի։ Լավ, հետո ուրիշ առիթով կշարունակենք։ Հա, հա, անպայման, անպայման։ Շնորհակալություն ձեզ։ Բարևներ։ Լավ, լավ։ Ինչ է։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, որ անհանգստացնում ենք։ Լսում եմ։ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Լսում եմ, պարոն վարչապետ, ասեք։ Ինձ ես վերցրել եմ այսօր բաները, ցուցակները, թե կոնկրետ ում հոսանքն է անջատած այս պահին։ Հիմա այս իմ ձեռքի տակ եղած ցուցակով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով։ Դա այդպես է, թե չէ։ Չէ, պարոն վարչապետ ջան, ներկա պահին անջատած չի։ Իսկ անջատած եղել է այս ընթացքում։ Չէ, անջատած չի եղել, զգուշացում ա եղել, որ մուծեն, անջատած չի եղել։ Իսկ ո՞նց եք ընդհանուր, ինչ վիճակում եք, եթե կարելի է իմանալ։ Նորմալ, ոչինչ։ Աշխատանք ունեք։ Ոչինչ։ Ներկա պահին չէ, չեմ աշխատում, կորոնավիրուսի հետ կապված։ Իսկ կորցրել եք աշխատանքը, թե ինչ գործունեությունն է դադարել։ Չէ, գործունեությունն է դադարել, բայց գործատուն շարունակում է վճարել, փառք Աստծու։ Որ ոլորտում եք։ Դեղագործական կամպանիա մեր, պարոն։ Բա դեղագործական կամպանիան ինչի՞ է բան արել, դադարել աշխատել։ Չէ, չի դադարել աշխատել, աշխատանքը ուղղակի նենց է, որ տնից են, էլի շփումը տենց մարդկանց հետ չկա, հեռախոսներով է։ Այսինքն ըստ էության հեռավար աշխատում եք։ Հեռավար, հա, աշխատում եմ։ Եվ աշխատավարձ եք ստանում։ Այո, այո։ Նույն չափով, թե ինչ որ մի քիչ պակաս։ Չէ, նույն չափով։ Մեր տնօրենը շատ բարեխիղճ, շատ հոգատար անձնավորություն է, պարոն վարչապետ։ Նորմալ։ Դե շատ լավ է, ուրախ եմ։ Ձեր ընտանիքում էլի կա աշխատող, թե չէ։ Չէ, մենակ ես եմ, ընտանիքում մենակ ես եմ ներկա պահին, բայց կինս աշխատանքը այս ընթացքում կորցրել է, ասենց ասեմ, պարոն վարչապետ։ Իրան տվեցին հարկադիր արձակուրդ, արձակուրդից հիմա հետո էլ, հիմա այս պահին պայմանագիրը էլ չեն շարունակելու, կրճատելու են։ Լավ, լավ։ Բայց համենայն դեպս նենց է վիճակը, որ հոսանքը անջատած չի։ Չէ, հիմա հոսանքը Իսկ ձեր կինը, կներեք, որ ոլորտում էր աշխատում։ Հայաստանի Աստվածաշնչյան ընկերությունն է։ Այնտեղ էր աշխատում, վաճառքի բաժնի տնօրեն, բանը, վաճառքի բաժնի տնօրենն է, ղեկավարն է, բանի գծով էլ, այդ Աստվածաշնչեր վաճառ։ Լավ, լավ։ Ծրագրի ղեկավարն է։ Լավ։ Եղավ, դե ուրախ եմ, որ հոսանքը անջատած չի, այդ կարևոր է։ Անհանգիստ էի։ Չէ, նորմալ է ամեն ինչ, փառք Աստծու, մենք էլ շնորհակալ ենք անհանգստության համար, շատ մերսի ձեզ։ Լավ, լավ եղեք, առայժմ։ Բարի, լավ եղեք, դուք էլ լավ մնացեք։ Պաստորեն, քանիսից։ Էս հինգերորդ զանգն էր։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում անհանգստացնելու համար, ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Իմ ձեռքի տակ եղած ցուցակներով ձեր հոսանքը անջատած է, դա իրականություն է, թե չէ։ Այո։ Հիմա ձեր տանը հոսանք չկա։ Չէ, չկա հոսանք։ Իսկ ձեր ընտանիքի մասին կպատմեք։ Իմ ընտանիքը ես եմ ու բալիկս, ամուսինս մահացած է, անչափահաս բալիկն եմ։ Օգնություն ստացել եք։ Ես չէ։ Ինչի՞ չեք ստացել, բա։ Աշխատանք ունեք։ Ես աշխատող եմ։ Որտեղ եք աշխատում։ Պատկերասրահում ազգային։ Բա ենթադրենք հիմա ստանում եք այնքան աշխատավարձ, ինչքան ստանում էիք, ասենք, հունվարին։ Բա ինչպես է ստացվել, որ հիմա հունվարին այդ նույն աշխատավարձով հունվարի պարտքը վճարել եք։ Ահա։ Իսկ հետո Հա, հետո ուղղակի խնդիրներ եղավ, կուտակվեց, դրա համար չեմ վճարել։ Իսկ ի՞նչն է, կարող է այն հայտարարությունը, որ ֆորս մաժորա չեն անջատելու, էդ էլ է օգնել, որ չվճարեք։ Դե մի քիչ դա, մի քիչ էլ չէ, անձնական խնդիրներ եղավ։ Ձմեռը մի քիչ դժվար հանեցի, բալիկս փոքր է։ Հիմա տանը հոսանք չկա։ Չէ։ Բա ո՞նց է լինելու դա։ Չգիտեմ, այս երկու օրը կճարեմ, կվճարեմ։ Պարտք պետք է վերցնեք, հա։ Ինչքան աշխատավարձ եք ստանում, եթե գաղտնիք չի։ Մինիմալ 67000, 68։ Նորա բարձրացած։ Ձեր բալիկը ինչքան է։ 3,5 տարեկան։ Ինչ է անունը։ Անգելինա։ Հա։ Կբարևեք Անգելինային։ Շնորհակալ եմ շատ։ Ես նշեցի ինձ մոտ ձեր տվյալները։ Ահա, ուղղակի բալիկս շատ փոքր էր, ամուսինս մահացել է, դժվարություններ, բայց կմուծեմ, փառք Աստծու, առողջ լինենք, կանեմ։ Լավ, ինչքան է պարտքը ձեր։ Չգիտեմ ճիշտ ասած, ոնց որ համարյա 90,000-ի է հասնում։ 90,706 դրամ։ Բայց հա, 90,706 դրամ։ Շատ լավ, ես ֆիքսեցի, ձեր դեպքով կհետաքրքրվեմ առնվազն։ Շնորհակալ եմ շատ։ Լավ է, լավ ա տեսեք, բայց թե շատ տրամադրությունները շատ ընկած է, որ հոսանք անջատել է։ Ոչինչ, հիմա քույրիկիս տուն եմ գնացել, մինչև կլուծեմ այդ հարցը, հետ կտեղափոխվեմ։ Շնորհակալ եմ։ Կներեք, ոնց որ շփոթեցի, ուրիշ տեղ նշեց։ Ձեր անունը Գայանե է, չէ՞։ Չէ, Մարինե։ Մարին, ահա, հա, եղավ։ Եղավ, շնորհակալ եմ։ Լավ եղեք։ Ես էլ եմ շատ շնորհակալ ձեզանից։ Մենք ձեզ շատ սիրում ենք։ Ես էլ ձեզ եմ սիրում, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, հաջողություն։ Էլի դեպք ունեցանք, որ իրոք հաստատվեց։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք ձեզ անհանգստացնելու համար, ձեզ Նիկոլն է անհանգստացնում, Փաշինյան։ Իմ ձեռքի տակ եղած ցուցակներով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով, դա ճիշտ է։ Այո։ Կպատմեք մի քիչ ձեր ընտանիքի մասին։ Իմ ընտանիքը, ունեմ հաշմանդամ առաջի կարգի անկողնային հայր, երկու անչափահաս 11 և 13 տարեկան տղաներ։ Ապրում եմ Վարդաշենի հանրակացարանում։ Աշխատանք ունեք։ Աշխատանք չունեմ, քանի որ հայրս մի փոքր սենյակ է, 13 քառակուսի, իմ և տղաներիս համար, վարձակալական հիմունքով, վկայական դեռ չունեմ, բայց դեռ խնդիր չեն առաջացրել ոչ մի անգամ քաղաքապետարանից։ Կներեք, դուք աշխատանք ունեք որևէ։ Չէ, աշխատանք չունենք, քանի որ առաջի կարգի անկողնային հաշմանդամ հայրս իմ խնամքի տակ է, ուղղակի։ Իսկ ձեր, ներեցեք, ամուսին ունեք, երեխաների հայրը։ Չէ, ամուսնալուծված եմ, երեխաներից Բա դուք աջակցություն չեք ստացել։ Չէ, բացարձակ։ Ինչի՞ չեք ստացել, բայց դուք 9-րդ միջոցառման շահառու եք հակաճգնաժամային։ Ես ճիշտն ասած, զանգահարել եմ սոցհապ-նախարարություն, առողջապահություն, սոցհապ բաժին Էրեբունի տարածքի, բայց ոչ մի անգամ, այնտեղ ինձ ասում են, որ 3 հոգի ինչ-որ անուններ են տալիս, ցուցակներով եկել է այդ մի քանի հոգու, նույնիսկ ես վիճել եմ։ Կներեք, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ձեր երեխաները անչափահաս են։ Այո։ Քանի տարեկան են։ 11 եւ 13։ Դուք հակաճգնաժամային 9-րդ միջոցառման շահառու եք, պետքա դիմեք եւ ստանաք աջակցություն։ Ամեն դիմենք։ Ես հիմա գրեցի, բան կա, էլեկտրոնային մոդուլ կա, համակարգիչ երևի չունեք, հա, տանը։ Չունենք, չէ, նույնիսկ իմ երեխաները դպրոցում դասերը չեն կարողանում անել, որովհետև չունենք ոչ ինտերնետի հնարավորություն, ես դասղեկին էլ եմ զգուշացրել, նախարարություն էլ եմ զանգել կրթության գիտության, որ կան ծնողներ, կան ընտանիքներ, մենակ ես չեմ, որ չունենք հնարավորություն։ Հիմա իմ երեխայից ինչ պիտի անեն, ինչ որ տարվա վերջում 5 դնեն, տեղափոխեն հաջորդ։ Եկեք հերթով, հա, ձեր հարցերին անդրադառնանք։ Ուրեմն դուք կառավարության ընդունած հակաճգնաժամային 9-րդ միջոցառման շահառու եք։ Եվ դուք ամեն երեխայի համար 26 500 դրամ օգնություն պետքա ստանաք։ Հիմա ես ձեր տվյալը իմ մոտ նշեցի, եւ ես դա կներեք, բայց դա ասում են այն դեպքում, երբ որ նպաստառու չեմ։ Հա, դուք նպաստառու եք։ Հա, ես նպաստառու եմ։ Բա մի րոպե, համ նպաստ ինչքան եք ստանում։ 29000 դրամ։ Բա մի րոպե, նպաստառու ընտանիքներին էլ ենք օգնություն տվել։ 5000 դրամ տալիս ենք բանի համար, հոսանք, ինչքան եք նպաստ ստանում, սպասեք։ 29000 նպաստը միշտ տենց ենք ստացել, բայց այս ամիս ստացել եմ 39000 ոնց որ։ Հա, 39000 ստացել եք, այո։ Այդ նպաստը, այդ օգնությունը ստացել եք փաստորեն 35 5000 հոսանքի համար։ Ինչքան։ Հոսանքի համար վճարելու ինչ որ ասեցին, ես ճիշտ Ոչ, ոչ, 5000 ինչ 5000 դրամը, 5000 դրամը ձեր նպաստի գնացել է հոսանքի ձեր պարտքը փակվել է, 5000 ոչ թե փակվել, այլ 5000 դրամ ձեր բաժանորդային հաշվին է գնացել, մնացածը առձեռն եք ստացել։ Հա, ճիշտն ասած, ես տեղյակ չեմ, չգիտեմ տենց։ Հա, բայց դուք հունվարին էլ եք պարտք ունեցել, հունվարին էլ են անջատել ձեր հոսանքը։ Հա, անջատած է, հունվարից թե փետրվարից անջատած է։ Չեմ հիշում։ Հունվարից հոսանք չունեք, հա, դուք։ Չէ, անջատած է։ Հարևանից եմ միացրել, օգտվում ենք այդպես լույս ու հեռուստա։ Բա հարևանի փողն ով է տալիս հոսանքի։ Դե բնականաբար ես մի փոքր մոտավորապես հաշվարկ արեցինք, որ մի հատ հեռուստացույցը եւ մի հատ լույսը, ասենք ինչքան կկազմի, կտամ իրենց։ Լավ, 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 ես ձեր նշեցի ձեր դեպքը իմ մոտ։ Ամեն դեպս դուք աջակցության ծրագրից օգտվել եք։ Օգտվել եք այդ նպաստառու ընտանիքների։ Հա, միայն այդ նպաստը, բայց օգնություններ եւ այլն հայրիկից եւ ինչ որ բան սոցհապից ոչ մի տեսակ ոչ մի օգնություն չեմ ստացել, միայն Բարգավաճ կուսակցությունը բակում ինչ որ տոպրակներ ա բաժանել, մենակ դրանից մի տոպրակ ուղարկել է։ Շատ լավ, բայց ասացի, որ կառավարությունը հակաճգնաժամային 13-րդ միջոցառումով դուք ստացել եք, այսինքն 10000 դրամ առձեռն, 5000 դրամ էլ ձեր էլեկտրական հոսանքի պարտքի մարմանն է գնացել։ Հա, հա, դա ինչ որ ասեցին, որովհետև ես ճիշտն ասած անընդհատ վազքի մեջ եմ, չկարողացա, այդպես էլ չհասկացա, անընդհատ ժամանակ էլ չունեմ, որ հեռուստացույցը նստեմ գրկեմ, որ ամեն ինչ տեղյակ լինեմ, տեղեկացված լինեմ։ Ուղղակի սոցհապ եմ անընդհատ զանգել, ոչ մի օգնություն չեն տվել, հիմնականում դրա համար եմ զանգել։ Լավ։ Շատ շնորհակալ եմ ձեզ, շատ հաճելի էր, անակնկալ էր նաև։ Շատ շնորհակալություն։ Լավ։ Լավ եղեք, լավ եղեք։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես հիմա ձեր դեպքը նշեցի, հիմա կմտածեմ, թե ինչով կարող եմ երեխաներին նաև օգնել, որ դպրոցի հարցը լուծվի։ Ես ճիշտն ասած շատ մեծ ցանկություն ունեի ձեզ հետ անձամբ հանդիպելու այն օրերին, նույնիսկ երբ որ հեղափոխությունը նոր էր տեղի ունեցել, բայց չկարողացա, որովհետև հայրիկիս հետ կապված, ճիշտն ասած, քանի որ ինքը անկողնային պամպերսով եմ իրան պահում, այդ երեխաների հետ անչափած մեկ սենյակում հնարավոր չէ, մի փոքր ավել զբաղացնեմ, ձեր ժամանակից խլեմ, որտեղ չի ստացվում այնպես, որ ես կարողանամ հանդիպեմ ձեզ հետ։ Ուղղակի խնդիրը նա է, որ սենյակներ կար, որը որ հայրիկս նախկինում մեր շենքում ապրել էր մի կնոջ հետ, այդ կինը մահացել էր, ես նույնիսկ նամակ եմ ուղղել ձեզ, պատասխանը եկել է, որ ազատեք գույքը, ու հանեցին հայրիկիս այդ սենյակից հաշմանդամ ազատամարտիկ ա ինքն էլ։ Ուղղակի խնդիրը նրան է, որ ինքը թոշակ չի ստանում, բա։ Ինքը առաջի կարգի հաշմանդամ ա, թոշակառու է, քանի որ սենյակ չկար, որ ես կարողանայի 13 քառակուսու մեջ հայրիկիս պահեի մեզ հետ, երեխաները դե անչափահաս են, մանավանդ ձմռան ամիսները շատ անհարմար է, երբ որ ես պամպերս եմ փոխում գիշերը, երեխաներս հիվանդանոց են գան։ Նույն այդ սենյակները, որը որ նախկինում հայրս այդ կնոջ հետ ապրել էր, շփվել էին, 9-10 տարի այդտեղ ապրել ենք։ Հետո հայրս, որ այտենց հիվանդացավ, ես բարձրացրեցի մի սենյակում, որ կարողանամ խնամեմ, տեսանք, որ հնարավոր չէր այդ վիճակը երեխաների հետ, այդ ինֆեկցիա։ Եկեք սենց անենք, էլի, եկեք, ես նշեցի ձեր տվյալը, հա, ես այդ մնացած հարցերով, որպեսզի հիմա շատ երկար մանրամասն չխոսենք, կկապվեն, հիմա ես առաջինը մի հատ երեխեքի բանի, դասերի հարցը մի հատ հասկանանք ոնց, մնացածը այդ մի քիչ ինչքան հասկացա, մի քիչ բարդ պատմություն է, այդ հետո դրա մասին կկապվեն, ձեզ հետ կխոսեն, տեսնենք կարող են ձեզ որևէ բանով։ Կլինեմ, շատ շնորհակալ կլինեմ։ Լավ եղեք, լավ եղեք։ Շատ մերսի։ Առայժմ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներողություն եմ խնդրում անհանգստացնելու համար, ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան։ Մեր մոտ իմ ձեռքի տակ ցուցակով ձեր հոսանքը անջատած է պարտքի պատճառով, դա ճիշտ է։ Ճիշտն ասած, ես 20,000 տվել եմ երեկ։ Ահա։ Ես էլ ուղղակի սպասում եմ թոշակի, որովհետև ոչ մեկը չի աշխատում։ Լսվում է։ Այո, բայց հիմա ես նայում եմ ձեր տվյալները, հունվարից էս կողմ, հունվարին էլ եք 140,000 պարտք եք ունեցել, հիմա փետրվարին 126,000, հիմա էլ Ես չգիտեմ, կներեք, դուք որտեղից եք զանգահարում, հիմա ասեք, ասեմ ես ձեզ։ Ես ուզում եմ Ձեզ հետ Նիկոլն է խոսում, Փաշինյան, Նիկոլն է, Նիկոլ Փաշինյան։ Այ շատ ուրախ եմ ես ձեզ։ Ես ոչ մի տեղ չեմ աշխատում, երեխեքս էլ մնացել են անլույս հիմա։ Ես անընդհատ մուծում եմ, բայց թոշակին ոչ մեկս չի աշխատում։ Անգամ ծրագիրը ինձ չի ընդունում, որ ես ունեմ երկու երեխա անչափահաս։ Ես անհաս աշխատող եմ եղել այդ Կներեք, կներեք, մի րոպե, դուք հիմա թոշակառու եք։ Չէ, իմ քեռիս է թոշակառու։ Ես իրա տան մեջ եմ ապրում, իմ երեխաների հետ, երկու ծեր մայր ու հայր ունեմ։ Նպաստառու եք դուք։ Չէ, նպաստառու էլ չենք։ Երկու անչափահաս երեխա ունեք։ Հա, իմ երեխաներին նպաստ չեն գրել։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, կներեք։ Հա։ Մի հատ ուզում եմ ավելի մանրամասն հասկանամ։ Դուք չեք աշխատում ոչ միտեղ։ Ոչ միտեղ չեմ աշխատում։ Երկու անչափահաս երեխա ունեք։ Երկու անչափահաս երեխա Դուք ունեմ, հակաճգնաժամային 9-րդ միջոցառման շահառու եք։ Այո, ես դիմում եմ, բայց դիմումը ինձ չի ընդունում։ Երեխաներս գոյություն չունեն, բայց ինչպես, ես չգիտեմ։ Այդ տեխնիկական կարող է երեխեքի ծնունդը նորմալ չեք գրանցել, ծննդական նորմալ Չէ, չունեն։ գրանցում ենք մենք, բայց չի ընդունում։ Ծննդական ունեք, երեխեքը Այո, ծննդական ունենք։ ունեն։ Բա ինչի չի, Հայաստանի քաղաքացի եք։ Այո, հիմա ես գրանցված եմ Սունգավիտի, Նորագավիտի առաջի փողոց, առաջի Լավ, փակուղի լավ, լավ։ վրա։ Դուք 9-րդ ծրագրի շահառու եք եւ ես հիմա նշեցի իմ մոտ եւ բան կանեմ։ Ես հիմա կասեմ, եթե ամեն ինչ տենց ա, ոնց որ դուք եք ասում, իսկ ամուսինը ձեր, ամուսին ունեք։ Ամուսին չունեմ։ Ես 10 տարի առաջ բաժանվել եմ, բայց հայրություն չի ճանաչել։ ոչ էլ Էական չի դա, էական չի, եթե երկու անչափահաս երեխա ունեք։ Այո, միակողմանի ծնող եմ ես, միայնակ։ Շատ լավ, եթե հիմա ամեն երեխայի հաշվով դուք պետքա ստանաք 26500 դրամ Այո։ Աջակցություն, այսինքն ընդհանուր կլինի 52000 դրամ։ Ձեր բաները, վիճակը կթեթևացնի մի քիչ դա։ Դե ես կմուծեմ հոսանքը դա, բայց ես ճիշտն ասած մենակ թոշակառուի հույսին եմ մնացել տան մեջ։ Թոշակառուն ո՞վ է։ Իմ քեռիս է։ Իմ քեռուս տան մեջ եմ մնում, ես իմ տունս կորցրել եմ։ Բայց մի բան հարցնեմ ձեզ էլի, ասենք մի բան հարցնեմ, կներեք։ Ասենք այս ճգնաժամից առաջ, օրինակ, հունվարին 140,000 դրամ հոսանքի պարտք է գոյացել ձեզ Հա, ես գիտեք ինչ, ամեն ամիս իմ հոսանքը 56000 դրամ, ես չգիտեմ որտեղից է գրում։ Ես ընդամենը ունեմ մի հատ տելևիզոր, մի հատ լույս եմ վառում, խալաջենիկն ու լվացքի մեքենան։ Բա 140,000 դրամ որտեղից է։ Ես չգիտեմ է գալիս այդ գումարները։ Ես ուզում էի դիմել ձեզ, ճիշտն ասած ուզում էի գալ, բայց գիտեմ որ չի կարելի այս կողմ այն կողմ գնալ, դրա համար ես չեմ եկել։ Բայց ուզում էի գալ, ես մի անգամ Այդ ձեր կողքը արտադրամաս բան, տենց բաներ կա։ Չէ, ես չունեմ։ Բա հարգելիս 140,000 դրամ այդ բանը, ինչքան է տունը, որտեղ ապրում եք։ Ես չգիտեմ, 1500 կիլովատ ամեն ամիս մեր էլեկտրիկը գալիս է, ասում է, ձեր հոսանքը գրել է 1500 կիլովատ։ Բայց չգիտեմ ինչի համար է մեր հոսանքը այդքան գրում։ Պարոն Փաշինյան, ես ձեզ շատ եմ խնդրում, ինձ օգնեք, որովհետև ես անելանելի վիճակում եմ գտնվում։ Չէ, բայց հələ մի րոպե, էլի ներողություն եմ խնդրում, ուզում եմ հասկանամ, տունը ինչ տուն է, բան է, առանձնատուն է։ Սեփական տուն է։ Ահա։ Քանի քառակուսի մետր։ Ես ճիշտ ասած չգիտեմ։ Մեծ է տունը շատ։ Մեծը շատ մեծ չի, երեք փոքր սենյակ է, երկու զալ։ Ուղղակի ես վառում եմ մի հատ տելևիզոր, մի հատ խալաջենիկ, խալաջենիկում Ձմեռը ինչով եք տաքացրել։ Ձմեռը ինչով եք տաքացրել։ Ես էլեկտրոցանց անընդհատ դիմել։ Ներողություն, ձմեռը ինչով եք տաքացրել ձմեռը։ Տունը փեջ եմ վառել, պարոն Փաշինյան։ Բա 140,000 դրամ որտեղից է ձեզ պարտք գոյացել։ Ես չգիտեմ, չգիտեմ, հավատացեք, չգիտեմ ինչի համար է իմ հոսանքը 50-60 հազար գրում։ Ես տունը չգիտեմ։ Այ մի հատ էլ արիստոն ունեմ, բայց էդի չեմ միացնում անընդհատ։ Ասենք երեխաներին լողացնելու ժամանակ, բայց ես չեմ միացնում անընդհատ, որ ինքը գրի։ Վախենում եմ անգամ։ Ես անհատական վճարովի աշխատող եմ։ Շատ լավ, եկեք, ձեր անունը ինչ է։ Նարինե։ Հարգելի Նարինե, նախ դուք 9-րդ ծրագրի շահառու եք։ Ես հիմա կասեմ, որ ձեր հարցով զբաղվեն, կզբաղվեն ձեր հարցով, ձեր համար իմ մոտ գրած է, եւ ձեր հոսանքի հարցով է, որովհետեւ 140,000 դրամը Շնորհակալ եմ ձեզ։ Ես մի անգամ 135,000 դրամ հարևաններով 1000 դրամով լոտարեյ եմ խաղացել, մուծել եմ էդի, ես այդքան 1000 դրամով։ Ես մուծել եմ էդի, նորից նույն թիվը եկի կամ Բայց լավ, 1, 2, 3, ինչքան կարելի է տենց, ասենք, բա Ես չգիտեմ ինչ անեմ արդեն, չեմ իմանում որտեղ դիմեմ, ինչ անեմ, չեմ Ու դուք մուծել եք այս ընթացքում այդ գումարը, հա։ Հա, ես մուծել եմ, նորից եկել է, այդ թիվն է կանգնել։ Ամեն ամիս ինձ ասում են, որ պարոն Փաշինյան, 56,000, 60,000 գումար է գրում, բայց որտեղից է գրում, ես չգիտեմ, հավատացեք։ Ես ուղղակի մեր էլեկտրիկն էլ մեղի բանի տեղ չի դնում, ոչ մի կային հարաբերություն չի ցույց տալի, որ ասեմ, գիտես, ստուգի գոնե վերևից, ասում է, ես իրավունք չունեմ, դուք էլ ստուգեք։ Լավ, կստուգենք, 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 կհանձնարարեմ, կստուգենք։ Հա, շատ Մեկ էլ շնորհակալ կհանձնարարեմ, որ ձեր օգնությունը տան։ Դուք 9-րդ միջոցառման շահառու եք։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Ձեր Ես էլ ձեզ եմ շատ ընդհանուր սիրում։ ժողովներին եղել եմ, որ ձեր ընտրության վախտ եք։ Շատ շնորհակալ կլինեմ ձեզ, շատ շնորհակալ եմ։ Եղավ, շատ լավ։ Եղավ։ Շնորհակալություն։ Երեխաներին, հա, մեկ էլ երեխաների բանի հարցը։ Հա, չէ, դա նախորդ զանգն էր։ Երեխաները քանի տարեկան են ձեր։ Աղջիկս 13, տղաս 11։ Բա դպրոց։ Դպրոցը, ճիշտն ասած, դասատուները զանգում են, ես կոմպյուտեր չունեմ, ոչ մի հնարավորություն չունեմ, զանգում են, դասերը հա բան են անում, թելադրում են, մենք գրում ենք էգրի մեջ։ Ինչ որ անում են, մենք կատարում ենք։ Շատ լավ, ես ինձ մոտ գրանցեցի, կտեսնենք, թե էլ ինչով կարող ենք ձեզ աջակցել։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Երեխաներին ավելի ճիշտ։ Շնորհակալություն։ Լավ եղեք, լավ եղեք։ Շնորհակալ եմ։ Այս սենց բաներ էր։ Իրականությունը մեր այսօրվա վիճակի մասին հիմա փաստորեն ինչ իմացանք, որ հոսանքի անջատումների մասին մեր վիճակագրությունը ամբողջական չի, Բ դեպք ունեցանք, երբ որ ծրագրի շահառուն չի կարողանում ծրագրից օգտվի։ Լավ, հիմա չեմ հիշում էլ ինչ դեպք ունեցանք, արդեն մի ժամ այս խոսակցությունը, վիդեոն երևի հետո կնայեմ, կիմանամ։ Այս պահին իմ աշխատանքային գրաֆիկում այլ միջոցառում է նախատեսված, դրա պատճառով ընդհատում եմ։ Իհարկե, երեկ էլ եմ զանգել, բայց վիդեո չեմ արել, կամ ավելի ճիշտ վիդեո մի հատ արել ենք բանի, հենց խորհրդակցության ժամանակ եմ զանգել, որտեղ բանավեճ էր գնում։ Շատ կարևոր է, որ հիմա տեսեք, օրինակ, եթե մենք այս ցուցակը վերցնեինք եւ այս ցուցակով ասենք, որ աջակցում ենք մարդկանց, կստացվեր, որ մարդիկ, որոնք այս պահին այդպիսի աջակցության կարիք չունեն, կստանային այդ աջակցությունը։ Մեր խնդիրն ինչ է, որ մենք կարողանանք կոնկրետացնել շահառուին, որպեսզի մենք աջակցենք այն մարդկանց, ով դրա կարիքը ռեալ ունի։ Հիմա ես չեմ հիշում, մի քանի հոգու անվան առաջ նշում արեցի եւ իրանց հարցերով կզբաղվենք։ Այսքանը, ժողովուրդ ջան, լավ եղեք։